Ես պետք է մի երկու բառ ասեմ անպայման։ Գուցե ասենք հերուստադիտողներին թվա, որ ես մի քիչ ավել եմ գնահատում, բարձր եմ գնահատում մի քիչ, բայց իրենք պետք է հաշվի առնեն, որ այստեղ կենդանի երաժշտությամբ են, սա պլյուս չի, սա ժիվոյ ուղղակի երաժշտություն է, և մարդիկ կարողանում են կայանալ, և ես շատ ուրախ եմ այդ կապակցությամբ, որ իրենք կարողանում են կայանալ, և ի վերջո սա բեմ է, և մարդիկ պրոֆեսիոնալ չեն,
ադամանդես դու աղջիկ։ Շնորհակալություն։ Մեր կողմից Աստված քեզ սպասի։